Կորոնավիրուս վարակի պատճառով բավականին տուժեց, զբոսաշրջային ընկերությունները մեծ վնասներ կրեցին, այս առումով ինչ քայլեր եք ձեռնարկում, այդ ընկերություններին հնարավոր է ինչ-որ ձև փոխհատուցել։ Ու գիտեք, որ անցած տարի կառավարությունը մի քանի մասշտաբային ծրագիր է իրագործել տուրիստական ոլորտի ընկերությունների օժանդակելու տարբեր գործիքներով, մի քանի միջից առում ուղղված է եղել հենց տուրիստական ոլորտը։ Օրինակ, կնշեք գումարով եք օգնել 25-րդը, նույնիսկ առաջինը, երրորդը, հա, այդ բոլոր ծրագրերի մեջ տուրիստական կոմպոնենտը էական է եղել։ Ես կարող եմ ասել, որ մենք արդեն տեսնում ենք վերականգնում տուրիստական ոլորտի որոշ ենթաճյուղերում, օրինակ հանրային սննդի մասում, և իսկ մյուս մասերում, որտեղ որ այդ վերականգնումը դեռևս չկա, օրինակ հյուրանոցներ, տուրիստական ընկերություններ, գործակալություններ, տուրիստական տրանսպորտային գործակալություններ, այդ կառավարությունը շարունակում է իր օժանդակությունը, բայց կարող եմ կիսվել լավ լուրով, մենք արդեն գիտենք, որ ապրիլ ամսից արդեն այնպես ավելացել են ամրագրումների քանակը հյուրանոցներում, և հույս ունենալով իհարկե, որ կորոնավիրուսի ազդեցությունը չի վնասի դրան, մենք կարծում ենք, որ ապրիլից սկսած արդեն մենք էական բարելավում կտեսնենք տուրիզմի սեկտորում։